Chapit, Octovelov, Pateharitis, Iprim Paspan Hoski, Sankanum, Andra Darno, Yerkutan Sagitakan, Tundersakan, Yerkuim Nahantari, Orong Aran Schumann, Technologiakan, Himkov, Tanteshan Zalgasman. Arachin Hartsadum, Ori Basin Tihosem, Tiverabeli Tuntesim, Gitun Kartun Koharan Chitunari, Sekorta, Yoratun Teshana. Այս խնդիրները, որոնց շուրջ խոսելու եմ, նոր չեն, հաղուց ծակված խնդիրներ են, բայց տարիների ընթացքում դրանք չեն լուծվում։ Եվ այսօր մեզ համար դարձել են լուրջ պրոբլեմ։ Բանալին է, որ եթե դիտարկենք մեր երկրի համախարը մեքենայացիվի կառուցվածքը, ապա մշակող արդյունաբերությունը, որը բնութագրական պետք է լինի տնտեսության ընդհանրապես պատկերը ներկայացնելու համար, վերջին տարիներին 17-18 թվականներում ներկայացնում 11% են կազմում այն պարագայը, որ գյուղատնտեսությունը հասնում է 14-15%-ի։ Առողջապահական հավասար է արտադրությունը մշակող։ Բայց խնդիրը միայն դա չէ, խնդիրն այն է, որ արտադրության մշակող արտադրության կազմում գերակշռում է սննդարտադրության տեսակարարի կշիռը 60%-ից ավելի, իսկ գիտատար արտադրանքը, որ առնչվում է ուղղակիորեն գիտության հետ, ընդամենը 4-5%։ Ես նկատում եմ փոքր քիմիան, լավագործություն, մեքենաշինական արտադրանք։ Սա խնդիր է ստեղծում նաև կրթության ոլորտում։ Այնքանով, որքանով չկան աշխատատեղեր, ասենք ֆիզիկոսների, ինժեներների կամ քիչ են դրանք ներողություն, մի խոսքով բնական գիտության մասնագիտության համար այս պատճառով էլ դեֆորմացված է նաև կրթության կառուցվածքը։ Ամենավերջի միջակայական տվյալներով մեր պետական և ոչ պետական բոլորումների ընդհանուր թվի մեջ 64% են կազմում հումանիտար բլոկի մասնագիտությամբ սովորողները։ Ես իհարկե հումանիտար հաջողությունների ներկայացուցիչ չեմ, բայց խնդիրը տնտեսության հրանեկարան զարգացման մասին է, և մենք գոնե պիտի պարիտետը պաշտպանենք, 50-50 պիտի մենք ունենանք մասնագետների պատրաստում թողարկում ֆիզիկայի, մաթեմատիկայի, մեխանիկայի, կենսաբանության, որովհետև հիմա արդեն բջջային տեխնոլոգիաներն են կարևորվում, նանոտեխնոլոգիաները, և անընդհատ թողարկելով միայն տնտեսագետներ, իրավաբաններ, մենք ճիշտ ճանապարհի վրա չենք լինի։ Եվ այն պատճառով, որ հայտը տնտեսության մասին, քանի որ աշխատատեղերը տնտեսության գծով շատ են, զարմանալի թվեր կան այստեղ։ Բակալավրիատ ավարտողների 20%-ը տնտեսագետներ են ամբողջ հանրապետությունում, մագիստրատուրայում սովորողների թիվը սոսկալի մեծ թիվ, շուրջ 40%, բոլորը մեծ տնտեսագետ դառնան, որտեղ աշխատատեղ կա, նույն ասպիրանտուրայում մոտ 1/3-ը ասպիրանտներ են, բա մենք պիտի տեխնոլոգիական հեղափոխություն իրականացնենք, իսկ դրա համար մեզ պետք են մասնագետներ երկարաժամկետ կտրվածքով։ Եվ ի դեպ, տնտեսության նման կառուցվածքը ոչ միայն դեֆորմացնում է կրթության կառուցվածքը, այլ նաև թուլացնում է բանջարկը գիտության հանդեպ։ Եթե ասենք ստանդարտաբերության տեխնոլոգիաները ավանդական են և շատ զգայուն չեն գիտության տեխնիկայի զարգացման նկատմամբ, ապա մեքենաշինության քիմիայի այստեղ հրդեհում ուրիշ է, անընդհատ նոր տեխնոլոգիաներ և հետևաբար բարձրորակ մասնագետներ, ինչը մեզ համար կարևոր խնդիր է, ռազմավարական խնդիր է։ Որնի ելքը, իմ համոզմամբ, մենք արդեն այդ ուղղությամբ այն չորտի ասեմ մի քայլ արել ենք ռազմաշինաբերական համալիրի զարգացման առումով, բայց լոկոմոտիվի դեր կարող խաղալ ճշգրիտ մեքենաշինության զարգացումը, ճշգրիտ մեքենաշինություն, ռոբոտոտեխնիկա, ռադիոէլեկտրատեխնիկա, սարքավորումներ և կենցաղային, և նաև իհարկե ռազմական ուղղվածության, այս խնդիրը շատ կարևոր է, բայց ինչպես լուծել այն, սա դժվար լուծելի խնդիր է, որովհետև մենք պետք է ունենանք նոր տեխնոլոգիաներ, մրցունակ տեխնոլոգիաներ, ինչի ցավով չունենք, և այս պատճառով մենք կարող ենք օգտվել 3 հնարավոր ճանապարհներից, մեկը Սինգապուրյան խորհրդը, պետություն մասնավոր համագործակցությամբ երազգային և ազգային կորպորացիաներն ուղղակի հրավիրել է երկիր, դրանց համար ստացելով նպաստավոր պայմաններ, մինչև մենք կարողանանք փաստողացը վերացնել տեխնոլոգիաների առումով, երկրորդը պետության մասնակցության համատեղ ընդարկություններ, և երրորդ համապայման մենք պետք է մտահոգվենք ազգային նորամուծական համակարգի ստեղծման համար։
Այդ ուղղությամբ որոշ քայլեր ենթարկվել են, կարող է դրական դաշտեվալ են, բայց հարկը հստակեցնել գիտության ֆինանսավորման և կազմակերպման խնդիրը, այն պետք է առաջնորդի նվիրված լինի հանրապետության կարիքների, տնտեսական զարգացման, պաշտպանական խնդիրների լուծման կարիքների բավարարմանը. Եկեղեցին պետք է ֆինանսավորվի պատվերային սկզբունքով, որոշակի ծրագրերի իրագործման համար, իհարկե չբացառելով այն, որ նաև գիտությունն ու հասարակության իմացաբանական արդյունքներ, ֆունդամենտալ գիտության բացնախոսքը, և այստեղ ևս կարող են դնել ֆինանսավորման այլ լուծակներ. Բայց ինչ վերաբերում է կիրառական գիտությանը, որը պիտի ստեղծի մեր տնտեսության համար տեխնոլոգիաներ, բանակի համար պաշտպանական միջոցներ և այլն, այս խնդիրը շատ կարևոր է և վաղուց ժամանակն է, որ համապատասխան պետական մարմինները օժտված են լիազորություն դրով, որ իսկապես ազգային նորամուծական համակարգը գործի արդյունավետորեն։ Այսպիսի մի խնդիր էլ գյուղատեսչությանն է վերաբերում։ Թվում է, թե գյուղատեսչությունը դե հող է, ջուր է, բուսեր են, կաչ են, բերք կտան, բայց 21-րդ դարն է։ Եվ ժամանակն է գյուղատեսչությունը արդիականացնել, արդիականացնել այնպես, որ գյուղատեսչությունը զարգանա ինտենսիվ ճանապարհով և գիտական հիմքի վրա։ Սակայն դրա համար կա արգելք։ Մանր գյուղացական տնտեսություններ ես էլ վերջին թվերն է վերցրել վիճակագրական ծառայությունից, ուղղակի պատկերը այս առումով լավ չէ, ունենք 318,000 մանր գյուղացական տնտեսություններ, 318,000 մանր գյուղացական տնտեսություններ, որոնցից մեծ մասի 47% համար գոնը, 47% համար մինչև 5000 մետր քառակուսի մետր տարածք ունեն, իսկ 22% նույնիսկ մինչև 1000 քառակուսի մետր էլ չէ։ Այսպիսի հողատարածքների, մանրագյուղացական տնտեսությունների միջոցով հնարավոր չէ ունենալ ժամանակակից գյուղատեսություն։ Խնդիրն այստեղ շատ է կարևորում նաև այն պատճառով, որ մենք պետք է ապահովենք մեր պարենային հաշվեկշիռը, պարենային անվտանգության ներողություն, պարենային անվտանգությունը, այսօր այն 1/3 մասով ենք կարողանում հիմնական մտքերի գծով բավարարել, բայց Արցախի հողատարածքները հարուստ են ջուրը, նույնպես Հայաստանի հետ միասին մենք, եթե վարենք ինտենսիվ գյուղատեսություն, կարող ենք հասցնել մինչև 2/3-ը, ինչը ռազմավարական խնդիր է նույնպես։ Բացի այդ, մանր գյուղացական տնտեսությունը նաև շատ ռիսկային է, դրանք չունեն դիվերսիֆիկացված տնտեսություն։ Եթե տնտեսությունը բազմաճյուղ է, խոշոր է, ապա բնական աղետին երաշտ, կարկուտ և այլն կարող են դիմադրել, եթե ունեն ոչ թե մեկ, այլ մի քանի ճյուղ, եթե անաստամբությունը չի ապահովում որոշակի բեր, որոշակի մտերքներ, ապա բուսաբությունը կարող ապահովել և հակառակը, և այստեղ շատ էական է, որ մենք ունենանք խոշորացված տնտեսություններ, որոնք հնարավորություն կունենան ռիսկերին դիմանալ, դիմադրել, ռիսկերի կառավարել, բայց այդ նաև կարող են ունենալ մեքենայացված տնտեսություններ, որոնք կօգտվեն ժամանակակից ագրոտեխնիկական, ժողոտեխնիկական, անաստաբուժական համապատասխան ծառայություններից։ Մեզանում սկսվել է մի որոշ ժամանակ կոոպերատիվներ ստացելու շարժումը, բայց մենք մի դարը փորձ ունենք անցյալից կոոպերատիվների, կոլխոզների առումով, և հավանաբար մարդիկ ռիսկ չեն առնում գնալ դեպի կոոպերատիվներ, բայց չի խանգարում, որ մենք մեր քաղաքացական օրենսգրքում նախատեսված էլի կան իրավակազմակերպական ձևեր, դրանց զանազան ձևերին բաժինդրական ընկերություն, ՓԱԿ, ԲԱՍ և այլն, այդ կերպով կարողանանք ստեղծել խոշոր գյուղացական տնտեսություն։ Սա օրենսական խնդիր է, և այստեղ տեխնոլոգիական զարգացումը չափազանց կարևոր է համարում, ինչ հնարավոր է միայն այդպիսի ձեռնարկությունի պարագայում։ Ես շատ ասելիք ունեմ, բայց ժամանակը սուղ է, պիտի ավարտեմ։ Այսքանը, շնորհակալություն, հիմա